Ինչքան կեղտ է ջրի երես դուրս գալիս, ոնց չեմ ցանկանում հավատալ, որ Ալիևը ճիշտ է ասում, ասելով Էդգար Մխիթարյանի ուշագրավ վերլուծությունը. Էդգար Մխիթարյանը գրել է, որքան կեղտ է ջրի երես դուրս գալիս, Ալիևը հարցազրույց է տվել մոտ 3 տասնյակ լրատվամիջոցների և բացահայտել Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Սերժ Սարգսյանի 2016 թվականին Սանկտ Պետերբուրգի հանդիպմանը տված գաղտնի խոստումները, իրականացրել և խաղում էր ժամանակի համար. «Իմ համար Ալիևի խոսքերը հալածյուղի տեղ չի անցնում, բայց եթե դա ասվում է ԶԼՄ-ներին և մատնանշում է Վլադիմիր Պուտինի ներկայությունը, ապա որքան էլ չուզենամ հավատալ Ալիևին, չի ստացվում»։ Իմ հիշելով Սանկտ Պետերբուրգյան հանդիպումը տեղի ունեցել 2016 թվականի հունիսի 20-ին։ Նրա նշած ահաբեկչությունը համընկնում է սասնածռերի ՊՊՑ գնդի գրավման հետ, որը 2016 թվականի հուլիսի 17-ն էր։ Անշուշտ, հունիսի 20-ից հետո երկու շաբաթը հուլիսի 4-ն է, բայց այնպես չէ, որ ՊՊՑ գնդի գրավումը հուլիսի 17-ը չափազանց հեռու է հուլիսի 4-ից։ Ինչ է ստացվում։ ՊՊՑ գնդի գրավումը Սերժի բեմականացումն էր ժամանակ շահելու նպատակով։ Հուլիսի 17-ի գիշերը ժամը 05:28-ին Facebook-ում այդ հայտարարությունն է տարածվում. «Սասնածռեր խմբավորում, մենք սկսել ենք զինված ապստամբություն, միացեք, ձեր կարգախոսներից էր, Սասնածռեր համահայկական շարժում, տղերք, չեմ ուզում հավատալ, ինչքան էլ որ չեմ ցանկանում հավատալ, կա չափազանց կարևոր մի բայց, դուք ընդվզեցիք Սերժ Սարգսյանի դեմ պահանջելով նրա հրաժարականը, պահանջում եք ազատ արձակել Ժիրայր Սեֆիլյանին և ձեր մյուս ընկերներին, հետո Արցախից գալիս է Վիտալի Բալասանյանը, ու նրա միջնորդությամբ 31-ին հանձնվում եք, կարևոր հարցը, կարևոր բայցը սա է, երբ դուք հանձնվեցիք իշխանություններին, ձեր որ պահանջը բավարարվեց, սեփական համոզմամբ ձեր ոչ մի պահանջը չի իրագործվել, այդ դեպքում հարց է առաջանում, միթե Ալիևը ճիշտ էր ասում, ոնց չեմ ցանկանում հավատալ, եթե իմ ենթադրությունը իրավացի է, ապա ոստիկանների սպանության գլխավոր մեղադրյալը պիտի լինի Սերժ Սարգսյանը։ Պողպատե մանդատի առաջին հզոր վճիռը, գեներալ Մոսին մեղադրյալ է, տեսեք թե ինչ է կատարվել։ Ավարտվել է բարձրաստիճան զինվորականի կողմից պետական գաղտնիք հրապարակելու դեպքի արդիվ քրգործի նախաքննությունը, այս մասին News.am-ին տեղեկացնում են ազգային անվտանգության ծառայությունից։ Ազգային անվտանգության ծառայության հաղորդագրության մեջ ասվում է, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում քննված քրեական գործով կատարված բազմակողմանի, օբյեկտիվ և լրիվ քննության պայմաններում հիմնավորվել է, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության նախկին պետը երկարամյա ծառայության բերումով իրավասություն ունենալով ծանոթանալու պետական գաղտնիք կազմող տեղեկություններին 2020 թվականի նոյեմբերի 19-ի հրապարակային հարցազրույցներից մեկի ժամանակ հրապարակել է Հայաստանի Հանրապետության կառավարության 1398 թվականի Հայաստանի Հանրապետության պետական գաղտնիքի շարքը դասվող տեղեկությունների ցանկը հաստատելու մասին։ Համար 173 որոշմամբ նախատեսված պետական գաղտնիք հանդիսացող սպառազինության և ռազմական տեխնիկայի երկարաժամկետ կանխատեսումների ուղղությունները, զարգացման ծրագրերը բացահայտող, ինչպես նաև զինված ուժերի այլ գործերի և քաղաքացիական պաշտպանության ուժերի կիրառման ծրագրերը, օպերատիվ ծրագրերը, մարտական պատրաստականության բերելու վերաբերյալ փաստաթղթերը բացահայտող ռազմական բնագավառի հույժ գաղտնի տեղեկություններ, գործով ձեռք բերված ապացույցների բավարար համակցության պայմաններում նախկին բարձրաստիճան զինվորականը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 306-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված ենթադրյալ հանցագործություն կատարելու համար ներգրավվել է որպես մեղադրյալ և նրա նկատմամբ ընտրվել է խափանման միջոց։ 2021 թվականի հունիսի 29-ին քրեական գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է նախաքննության օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազին, մեղադրական եզրակացությունը հաստատելու և դատարան ուղարկելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը պետական գաղտնիքի հետ ծանոթանալու իրավունք ունեցող անձանց հորդորում է խստորեն պահպանել պետական և ծառայողական գաղտնիքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի պահանջները, քանի որ դրանք պաշտպանվում են պետության կողմից և դրանց տարածումը կարող է ծանր հետևանքներ առաջացնել Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Միաժամանակ տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 306-րդ հոդվածը քրեական պատասխանատվություն է նախատեսում գաղտնիքը դիտավորությամբ կամ ազգուշությամբ հրապարակելու համար, իսկ նույն հոդվածի ծանրացուցիչ մասի համար պատիժը նախատեսված ազատազրկում 3-ից 7 տարի ժամկետով։ Այնինչ արեց Արայիկը ցնցեց Քոչարյանին, միթե նա կարող էր այդպես հարվածել երկրորդ նախագահին։
Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը գրառում է արել Facebook-ի իր էջում, նշելով, որ վերջին շրջանում կրկին ակտիվացել են ապատեղեկատվական հոսքերը Արցախի շուրջ, ընդ որում ցավոք գլխավորապես հայկական շրջանակներից, ում խելքին ինչ փչում է կամ ում անձնական շահերին ինչ թելադրում են, այն էլ ասում է, առանց մտածելու, որ դրանով հանցավոր կերպով խաղում է Արցախի ճակատագրի և ժողովրդի նյարդերի հետ։ Մասնավորապես մեկը գրում է, թե իբր բանակն ու արտաքին գործերի նախարարությունն են կազմալուծելու, մյուսը իբր կարմիր շուկա Շուշի ճանապարհից ենք հրաժարվելու, երրորդը իբրև ադրբեջանական դրոշ ենք դնելու Ստեփանակերտում, և այլն և այլն, բոլորն էլ ցնդաբանություններ են, և պարզապես բացառվում է, որ Արցախի իշխանությունները համաձայնվեն արտաքին և ներքին թշնամիների բաղձանքներին։ Պաշտոնապես պահանջում եմ բոլորից ձեռք քաշել Արցախի անունը և ժողովրդի հույզերը շահարկելուց։ Արցախի հանրապետության պետական բոլոր մարմիններն աշխատում են և աշխատելու են, որքան էլ դժվար պայմաններ ու չկամեցող մարդիկ լինեն։ Սակայն գլխավոր ցավն այն է, որ չկամեցողների մեջ կան նաև հայազգի ներկայացուցիչներ։ Շատ կուզեի, որ բոլորից էներգիան ու ջանքերն ուղված լինեն Արցախի վերականգնման և զարգացման անվտանգության ապահովման, կորստյան ցավիս փոփման և գերիների ու անհետ կորածների հիմնախնդրի լուծման ուղղությամբ, եղած արժեքներն էլ ավելի թուլացնելու փոխարեն։ Ողջամտություն և սրտացավություն բոլորիս, դրել է Արցախի նախագահը, ԼՂ կարգավորման վերաբերյալ քննարկվող փաստաթուղթը և մադրիդյան սկզբունքները մեզ համար ընդունելի չէին։ Դրա մասին բարձրաձայնել ենք Շուշիում այսօրվա հրավիրված մամուլի ասուլիսում, հայտարարեց Ազատ հայրենի կուսակցության նախագահ Արայիկ Հարությունյանը, փոխանցում է այսօր կետեմի թղթակիցը։ Հարցին, եթե Արցախի հարցում այսօր Արայիկ Հարությունյանի դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության դիրքորոշումից չի տարբերվում, արդյոք նախկին իշխանությունից տարբերվում էր, Արայիկ Հարությունյանը պատասխանեց. Ես չեմ ասում, որ նախկին իշխանությունները միանշանակ ընդունել են մադրիդյան սկզբունքները, որովհետև վերջնականապես հանրության հետ երկխոսություն չի եղել, բայց դա քննարկվել է, և ես ասել եմ, որ դա քննարկելու փաստաթուղթ չէ մեզ համար, ու բարձրաձայնել ենք, անիմաստ քննարկում եք, չի լինելու դա։ Հարությունյանի խոսքով, եթե նախկին իշխանությունները մադրիդյան սկզբունքները իրենց համար հիմք են ընդունել, ապա այն իրենց համար քննարկելու բավարար հիմք չէ։ Այս փուլում Հայաստանի իշխանությունները շարունակում են հանդիպումներ Մինսկի խմբի և հակառակորդի հետ։ Ոչ մի բանակցային չկա, եթե լինի առանցքը, որի շուրջ հնարավոր կլինի բանակցել, ինձ թվում է, առաջին փուլում բանակցությունը վարելու են Հայաստանի իշխանությունները, հետո անպայման միանալու է Արցախը, ասաց Արայիկ Հարությունյանը։ Նա նշեց, որ առանց Արցախի բանակցությունները չեն կարող տեղի ունենալ։ Մեզ համար նախապայման է Արցախի ինքնորոշման իրավունքը, եթե դա չի քննարկվում կամ կասկածի տակ է դրվում, ապա բանակցելու ոչինչ չունենք, նշեց նա։ Ինչ վերաբերում է հնարավոր փոխզիջումներին, Արայիկ Հարությունյանն ասաց, չկա նման բան, երբ Ադրբեջանն արդեն ճանաչի մեր ինքնորոշման իրավունքը, կնստենք բանակցելու, տեսնենք ինչ կա զիջելու կամ չզիջելու, այսօր չկա տրամաբանություն որևէ բան հայտարարելու։ Իհարկե ոչ մի սանտիմետրով մենք պատրաստ չենք տալու, սակայն ինքնորոշման իրավունքը ճանաչելուց հետո պատրաստ ենք հանուն երկարատև խաղաղության կայունության բանակցել, ասաց նա։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք 2021 թվականի հուլիսի 1-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները։ Ինչպես գիտեք, 21 թվականի համար կանխատեսվում էր բյուջեի նախագծով 3.2% տնտեսական աճ, բայց գովնակությամբ պիտի նշեմ, որ ընթացած տնտեսական աճի կանխատեսումները վերանայվում են դեպի վերև, և հիմա կանխատեսվում է 2021 թվականի համար 6% տնտեսական աճ, բայց կարևոր է, որ մենք այդ ցուցանիշներին զուգահեռ բավականին հաջող, ինչպես արդեն ասել եմ, իրականացնում ենք պետական բյուջեի եկամտային մասի հավաքագրումները, և այդ առումով ունենք գերակատարում կիսամյակի, և կուզեի, որ պետական եկամուտների կոմիտեի նախագահ ներկայացներ կոնկրետ ցուցանիշները։ Խնդրեմ, պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն, հեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, առաջի կիսամյակի ընթացքում հարկային եկամուտների հավաքագրումը կազմել է ավելի քան 750 միլիարդ դրամ, ավելի կոնկրետ 750.2 միլիարդ դրամ, այն պայմաններում, երբ ծրագրային ցուցանիշը նախատեսված էր 683 միլիարդ դրամ, մեզ հայտնի տեղեկությունների հիման վրա ճշտված ծրագրային ցուցանիշը կազմելու է մոտավորապես 697.7 միլիարդ դրամ, և այս համեմատության մեջ կարող ենք ասել, որ առաջի կիսամյակի համար մենք ունենք 52.5 միլիարդ դրամի գերակատարում։ Սա այն պայմաններում, երբ 21 թվականի առաջի կիսամյակում հարկ վճարողներին և ֆիզիկական անձանց համապատասխան հարկատեսակների մասով վերադարձվել է